Պոստիկ էս նոր տարին հեչ աչքիս չի գալիս։ Որ քուրիկը ծնվի, պապայի սիրտը 100% չի դիմանա։ Պետք է պապային չխաբեինք, ճիշտը ասեինք։ Հիմա արդեն այդ դեպքից 9 ամիս անցած կլիներ ու այդ մտքի հետ մենք կհամակերպվենք, որ պապան չկա։ Ալո, պապ, բարև, պապ ջան, Ռազմիկն ա, քո տղան, պապ։ Պապ ջան, կներես, որ քեզ էս 20 տարի ա չեմ զանգել, ուղղակի ամաչում էի։ Այսօր ես քեզ պարզ երեսով զանգել եմ, ասեմ, որ դու այսօր տղա թոռ ես ունենալու։ Անունն էլ դնելու եմ քո անունով, Հակոբ։ Հա, հա, անպայման, պապ ջան, անպայման, հենց ծնվի կզանգեմ։ Հա, լավ, պապ ջան, երկրորդ զանգ ա գալիս, երկրորդ գիծ, ես խոսամ, հետո քեզ կզանգեմ։ Լավ, լավ, մի րոպե։ Ալո, հա, Գալյա ջան, Ռուզիկը տանը չի, Ռուզիկը հիվանդանոցում ա, Գալյա։ Ես այսօր պապա եմ դառնում, տղես վերջապես ծնվում ա, Գալյա։ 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 Գալյա, ինչի ես լացում, չեմ հասկանում։ Գալյա, ես հասկանում եմ, որ դա ուրախության արցունքներ ա, բայց պետք չի լացել, Գալյա։ Գալ ջան, ես այսօր երեկոյան ձեզ, ձեր բոլոր վոհմակով հրավիրում եմ մեր տուն։ Այո, տղուս ծնունդը նշելու։ Եղավ, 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 Գալ ջան։ Հակոբ։ Չհասկացա, Հակոբ։ Ես նոր տարու բերանը խաշլամա ես սարքել, բա բլինչիկը պասուս տոլմանով ա սարքելու, աղջիկ ջան։ Պապ, ես քեզ շատ եմ սիրում։ Իա, ես էլ քեզ եմ շատ սիրում, Հակոբ։ Չմտածես, ես քեզ իմ տղայի պես սիրելու եմ։ Ու քո համար մի հատ լավ անուն եմ մտածել։ Հələ տես, Սուրեն ա, դուրդ գալիս ա։ Չէ, պապ, իմ համար ես արդեն անուն մտածել եմ։ Ուզում եմ անունս Ռազմելլա լինի, քո հիշատակին։ Ոնց իմ հիշատակին։ Հակոբ, դու տենց էլ հայրեն չսովորեցիր, աղջիկ ջան։ Հիշատակին անունը դնում են, երբ որ դիմացի մարդը չի լինում, բայց ես հələ սաղ առողջ եմ, հələ գիտես ինչքան եմ ապրելու։ Չմոռանաս նոր տարվա տորթը սարքես։ Սպասում էր։ Հայկուհի, Հրաչուհի, ինչի եք ստեղ կանգնել։ Պապուլ, քեզ մի հատ նկարենք, հա։ Ինչի համար։ Պապուլ, ուզում ենք գցենք ինտերնետ ու գրենք, որ դու այսօր տղա ես ունեցել։ Լուրջ ես ասում, ես տղայիս համար ամեն ինչի պատրաստ եմ, նկարեք, նկարեք։ Մի րոպե։ Ալո։ Ոնց թե ծնվել ա։ Ես հեսա գալիս եմ։ Չհասցրեցիք հաջողանել պապուլի։ Հրաչ, Լենայի նկարին ճանգույն ա ստացվել։ Աղջի հետ ինչ կապ ունի, քարի վրա ինչ գույն։ Ռուզիկ, դե շուտ արա մի հատ բարուրը բաց, տղայիս պլոմբը տեսնեմ։ Ռազմիկ ջան, ախր շատ ցուրտ ա, մեղք ա, այս երեխեն մի քիչ կմեծանա կբացեմ, հա, Ռազմիկ։ Ռուզիկ, ասում եմ, բաց երեխու բարուրը, թե չէ գլուխդ եմ բացելու։ Լավ, բացում եմ։